Եթե անձիդ լավ ես կարծում, քեզ ես խափում, իմացիր, քո գործերը կշռիշտես, փորձությանը դիմացիր, ամեն մեկը բեռ է կրում, ու պատասխան պիտի տա, լավ է մեղքերից ազատվես, որ մեր Տերը քեզ գտա, քեզ գովելով դու չես դառնա ամենալավ ընտրված, լավը այն է, երբ քեզ գովի մեր փրկիչը Տերն Աստված. Եթե մի մարդ աչքիդ գեշ է, հալածում ես անտեղի, իմացիր, որ իրո կույր ես, Աստծո գրքով քեզ նայիր, գեշի խենթի համար Տերը աչառություն չի արել, սակայն ով մարդ սիրտդ չար է, խենթը քեզ ինչ է արել, զգուշացիր բարկությունից, Աստծուն հաջոտ չէ վարկդ, ինչ դիրքեր, որ դու ունենաս, վեր է տկար սուրբ մարդը, Աստծո խենթը իմաստուն է, որքան դատես հալածես, կարևորը Աստծո միտքն է, դու պատասխան կկրես, ամեն։